Գիտեք, հարցը շատ հրատապ է, խոսում են թե սոցիալական ցանցերում, թե քաղաքական կուսակցություններ, անգամ իրանց նախընտրական ծրագրերում են գրում, որ պետք է պայքարեն, բայց ցավալիորեն ներկա չեն, դա նաև բնորոշում է, թե իշխանության տարբեր թևերը, թե խորհրդարանների, թե կառավարության, թե նախարարությունների ներկայացուցիչները ինչպես է վերաբերվում կառուցողական երկխոսության հանձնառությունը, որի պայմանագիրը կնքել են Եվրոմիության հետ. Ցավալի է, բայց փաստա դա է, արդեն երկրորդ միջոցառումն է, որ մեր կոալիցիան կազմակերպում են, պարզապես չեն բարեհաճում գար, թե ինչ երկխոսության մասին է, մենք չգիտենք, արդյոք Թավշյա հետապողության արժեքները շարունակվում են։ Հիմա, քանի որ քաղաքապետարանի ներկայացուցիչ չկա և իրան հատկացրել են որոշակի ժամանակ, որ պետք է ներկայացներ, ես իմ ելույթի մեջ կներկայացնեմ նաև նրանց պատասխանը, մենք տախորով նամակ ենք գրել, և ձեզ կներկայացնեմ, թե կեսը չէին պատասխանել, հիմա ներկայացնեմ, ինչ չի պատասխանել, ինչ են պատասխանել հետաքրքրական տվյալները։ Երևանի քաղաքապետարան պատասխանել է, որ Երևան քաղաքում այժմ գործում է մոտ 600 ավտոկայանատեղի, են կարմի գծերի փողոսերի հատվածները, որ գծված է, դա համարեն ավտոկայանատեղի։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ այդ 124-7 հոդվածի համաձայն, նախատեսված իրավախախտում կատարելու փաստով 2018 թվականին կազմվել է 67,615 արձանագրություն, դրանցից դահքը այդ 67,615 արձանագրությունը չկատելու համար ՀՀ արդարադատության նախարարության դահքը 33% դեպքում 22,455 արձանագրության փաստով հարկադիր կատարման վարույթ է կատարել, և քաղաքացիներից գանձել է նաև հարկադիր կատարման ծախսեր։ Ես ուզում եմ ցույց տամ, թե դեռ ինչքան շատ է էլի ժողովրդի վրա։ 2019 թվականի ընթացքում դատարանի որոշումով 1400 արձանագրություն անվավեր է ճանաչվել, իսկ 4400 որոշում բեկանվել են դիմում բողոքների վարչական վարույթի ազգում, այսինքն արձանագրությունի 10% դեպքում մոտ դրանք չեղյալ են համարվում։ Սա ինչ է վկայում, որ եթե քաղաքացին լինի իր իրավունքները պաշտպանող և քայլ անի գնա մի հատ վարչական բողոք, դա տուտ ջե իրա խնդիրը լուծվելու է, այսինքն դա ապօրինի է, և դրա համար բոլոր բողոքները բավարարում են թե վարչական վարույթով և թե դատական կարգով, բայց հաշվի առնելով, որ այդ մարդիկ հավես չունեն կամ իրավագիտակցության մակարդակն է ցածր, հավես չունեն գնան քաշքշուկների մեջ ընկնեն, գնում 5000 դրամ մուծում են, ձեռ են քաշում։ Հիմա Parking City Service ՓԲ-ն, հիմա դա ՓԲ-ը և համայնքային ենթակայության կազմակերպությունը, մինչև 2017 թիվի հունիս ամիսը, ինքը եղել է ՍՊ-ը, հայտնի անձի սեփականությունը։ Ուրեմն այդ Parking City Service ՓԲ-ի գործունեությունը այդ անցած տարիներին կատարված ներդրումների հաշվին ձեռք են բերվել հիմնական միջոցներ, որոնց հաշապական ձևակերպման ընդհանուր արժեքը կազմում է 2.5 միլիարդ դրամ կամ մոտ 5.3 միլիոն ԱՄՆ դոլար։ Թե ինչ գույք է, դա տեսախցիկներն են, կարմ գծերնային, չէ, չգիտեմ, այդպես ձևակերպած է, բայց մենք այդպես այդքան գույք մենք չենք տեսնում մեր փողոցներում։ Parking City ՓԲ-ն 2017 թվականի հունիսի 8-ին Bonner Trade LTD կազմակերպությունից վերցել է 3.3 միլիոն ԱՄՆ դոլարի վարկ։ Ինչ նպատակով, մեզ չեն տեղեկացնում։ Եվ այդ վարկի սպասարկում է, հիմա շարունակում է Երևանի քաղաքապետարանը, քանի որ այդ ՓԲ-ն արդեն համայնքային ենթակայության կազմակերպություն է։ Վարկի տարեկան տոկոսադրույքը կազմում է 9%, և այդ վարկի մարման համար քաղաքապետարանը իր բյուջեից մեր հաշվին արդեն վճարել է 500,000 դոլար, և դեռևս պետք է վճարի նորից 3.1 միլիոն դոլար։ Ահա այս տեղեկությունը, քաղաքապետարանը չի պատասխանել մեր հետևյալ կարևորագույն հարցերին։ ՀՀ օրենսդրության համապատասխան Երևանի քաղաքապետարանի կողմից կազմակերպած քանի վճարողի կայանատեղի է կառուցել, գործում, ասեմ ձեզ, որ
օրենքով սահմանված օրենսդրության սահմանազորմային համապատասխանում են միմիայն ազատության հրապարակի տակի ավտոկայանատեղին, քաղաքային ավտոկայանի դիմաց Իսակովի պողոտայի առանձնացած մասում գործող ավտոկայանատեղին եւ որոշ չափով եւ որոշ իմաստով Ռոսիա մոլի շարապարակում գտնվող քաղաքների, որտեղ անգամ ինձ կտրոն են տալի, որ ես վճարել եմ այդ 200 դրամը։ Նույն տասն ազատության հարաբերակում ես ու փաստորեն քաղաքում գործում է 3 ավտոկառնետի, որը համապատասխանում է օրենսդրությանը, բայց ինչպես տեսակ Երևանի քաղաքապետարանն ես պատասխանեց, որ կա 6600 ավտոկայանատեղի։ Ես հիմա կբերեմ օրենքի նորմը, թե ինչ բանա ավտոկայանատեղի։ Չի պատասխանել նաև, որ այդ կարմիր գծերով գծված հատվածից ինչքան փող ա եկել, ինչքան փող ա եկել օրինական վճարովի կայանատեղերից եւ ինչքան է բաշխել դա Երևանի քաղաքապետարանին եւ այդ ՍՊ-ին։ Այս ՍՊ-ն ակնհայտորեն շորթեր է քաղաքացիների փողերը անձնական նպատակների համար օգտագործելով։ Չի պատասխանել նաեւ Դահքի կողմից հարուցված վարույթի գծով քաղաքացիներից հարկադիտ կատարման որքան ծախս է կատարել։ Մենք խնդրում ենք, որ այդ տվյալներ տան, որովհետև գիտեք, ըստ էության, ըստ օրենսդրության մոտ 50%-ը տուգանքի գածում է որպես հարկադիտ կատարման ծախս։ Պատկերացրեք, եթե մեզնից գածել են 4 միլիարդ, ապա 2 միլիարդը գնացել է հարկադիր ծախս։ Հաստատ տվյալները պետք է որպեսզի երեխայ թե երևանցիների կեղեքումի ճաշճանի է հասնում։ Չի ասում, մենք հարցադրել ենք, որ եթե չեղարկվել է, անբավեր են ճանաչվել այդ արձանագրությունները, ապա քանի քաղաքացիների է փոխհատուցել վնասը։ Չէ՞ որ գործող օրենսդրության համաձայն, եթե անբավեր է ճանաչում վարչական ակտը, ապա դրա համար պետք է փոխհատուցեն քաղաքացու վնասը, դա ասում է քաղաքացիական օրենսգիրքը։ Ըստ էության ոչ ոք որոշում չի կայացրել ծախսը փոխհատուցելու համար, վնասը փոխհատուցելու համար։ Հարց ենք տվել, վերացվելու են արդյոք ապօրինի կարմիր գծերը։ Ոչ մի պատասխան։ Հարց ենք տվել արդյոք Երևանի քաղաքի բյուջեում և զարգացման ծրագրում հնգամի որքան փող է նախատեսված օրենսդրությանը համապատասխան վճարովի կայանատեղեր կառուցելու և որտեղ։ Իդեպ ասեմ, ինչպես 2017-ի, այնպես էլ 2018 թվականին Երևանի բյուջեի նախագծի հանրային քննարկումների ժամանակ ես մասնակցել եմ եւ հարցադրում եմ թե գրավոր թե բանավոր, թե ասեք ձեր բյուջեում ուրա ծախսերը, որ պետքա վճարովի կայանատեղ ունենաք։ Նախասած տարի խոստացա, որ 3 հատ կառուցելու են, որ մեկը կառուցելու է Վյասկյանի արձանի հետևամասում, բայց այդպես էլ ծրագրը չհաջողացավ, հիմա դեռ զբոսայգի է դիմում եւ տակը ավտոկայանատեղի չի։ Պատկերացրեք, եթե այդ ծրագիրը կատարեր ավտոկայանատեղի կառուցել տակը, ինչքան բեռնաթափուն կլներ փողոցը։ Այսինքն ծրագրում կար, բայց չկատարեցի ոչ նախորդ իշխանությունները, ոչ նոր իշխանությունները։ Եվ այդ հարցին չպատասխանեցի։ Հիմա այս հարցը գիտեք ալոկացում է բոլորիս։ Հիմնախնդրի հանրային բացասական հնչողության պատճառներն են։ Ես հիմա մի քիչ արագ ասում եմ, որ իմանաք, հետո օրենքի վերաբերող կդնեմ։ Կարմիր գծերը ըստ տարածված տեղեկությունների Սերժ Սարգսյանի եղբոր բիզնեսն է եղել։ Դրա համար ալեկոցում ժողովրդի։ Կարմիր գծերը ապօրինի են եղել եւ դրանով իսկ ապօրինի գանձուտով ծանրաբեռնել են ՀՀ քաղաքացիներին։ Կարմիր գծերը խանգարում են քաղաքային երթևեկությանը եւ ՀՀ քաղաքացիների ազատ տեղաշարժի սահմանադրական իրավունքին։ Այս հիմնախնդրին այնքան մեծ հրճողություն ուներ, որ անգամ Բարգավաճ Հայաստանը իր այդ մասին անգամ Սերժ Սարգսյանը 2017 թվականին բարձրաձայնեց այդ մասին։ Եվ պատկերացնում եք այդ կարևորագույն հասարակական շրջանակում հենց կարմիր գծերի մասին ինքը խոսեց եւ ինչ որոշեց։ Որ Parking Security Service-ը հանձնեցին ՍՊ-ն, հանձնեցին Երևանի քաղաքապետարանին եւ ինչու դա եղավ, որովհետեւ հենց այդ ժամանակ կնքվել էր վարկը, վերցել էր Սիթին 2.3 միլիոն դոլարի վարկը յուրացրել էր, հետո այդ պարտքը տվեցին քաղաքապետարին, ասի քաղաքացիներ վճարեք ախոր պարտքերը, տվեք էլի, մենք արդեն մեր փողը վերցրեցինք։ Հիմա ավելին հարց այնքան է ծրացը, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը խորհրդարանական նախընտրական ծրագրի 10-ից 1 ասել է կարմիր գծերի դեմ պետք է պայքարեն եւ օրինականություն ստանան։ Այդպես է չարեցին։ Լինելով խորհրդանական խմբակցություն, ցանկը ոչ մի անգամ չբարձացին եւ լուծում չառաջարկեցին։
ավելին դրան մասին ասել գլի նաև իմ քայլը Դաշինքը եւ Լույս Դաշինքը իրենց անցյալ տարվա ավականու Երևանի ավականու եւ խորհրդանական ընտրությունների ժամանակ առ այսօր քայլ չի կատարում ավելին արդեն իսկ քաղաքապետի կողմից հնչում են այնպիսի արտահայտություններ որ փողը հավաքում ենք էլի մանկապարտեզներ կվերանորոգենք դա հակաօրինական է հիմա ինչու է հակաօրինական դեք ասեմ օրենքի կետ առ կետ որ կետերն են խախտվում այսպես սորաբար սակարճ ասեմ արձանագրություն բոլորը գիտեն որ ստանում են ծանոցում է գալի քաղաքապետարից ասում է վարչական վարույթ են հարուցել կից որ այդ ծանոցի մեջ գրում են որ դուք տուգանվել եք ես ինչ օրենքի ես ինչ կետի համաձայն 5000 դրամ կից տալիս են արձանագրություն որը կազմել է քաղաքապետարանի ինչ որ մի ծառայող եւ parking service pb-ի լուսանկարները եւ հրավիրում են վարչական վարույթ Անդորում այդ բոլոր փաստաթղթերը հակաօրինական են, հակասում են թե օրենքի, թե ավականու որոշման տարբեր կետերի, հիմա կասեմ, որ կետերին են հակասում դրանք։ Որպես հիմնավորում այդ խախտման ներկայացվում են երկու ստատիկ լուսանկար, որը կատարված է Parking Service-ի այդ լուսանկար ուսակի, որի արժանահավատությունը մեզ մոտ կասկած է հարուցում, որովհետև չկա որևէ ստանդարտին համապատասխանող որևէ վկայագիր սերտիֆիկատներ, թե իրանք ճիշտ են հաշվում րոպեները թե չէ, եւ դրա ֆիքսվածը մենք կարծում ենք նաեւ կարող է որ խախտի եւ դա որպես ապացույց համապատասխան վարչական վարույթի մասին օրենքի եւ վիվոյի չի կարող որպես ապացույց համարվել, քանի դեռ կասկածի հարցում մեզ մոտ։ Հիմնվելով այդ արձանագրությունների վրա նա տուգանք է նշանակում եւ չեն ապացուցում այդ փաստաթղթերը ոչ մի կերպ չեն ապացուցում այդ իրավախախտումները։ Այնուամենայնիվ դրանցում լիքտ են հակասություններ իրար մեջ այդ արձանագրությունների, որոշումների եւ Parking Service-ի գրության։ Հիմա այդ վարչական մարմինը որոշում կայացնելիս դա գրած է ինչպես VIVO-ում վարչական իրավախախտումների վարվերաբերողությունը, այնպես էլ վարչական վարորդի մասին օրենքում պետքա ապացուցեն իրավախախտում թույլ տված անձին ինքնությունը եւ պարտաստը սեփական եւ պատասխանատվությունը ենթարկել նրան եւ ոչ թե մեքենայի սեփականատիր ոչ ինչպես գրված է օրենքում դա նույնպես հակասություն է եւ սխալ է ընտրվում զանցանքի օբյեկտը սեփականատերը կարող է ասել չի դրսում ինքը լիազորագրով տվել այն ինչու վարելու եւ պետք է ապացուցի դա այսինքն այդտեղ կա նույնպես եւս խնդիր Ահա միայն այս վերոշումներով այս խախտումների պարագայում վարչարության հիմունքների մասին 63-րդ հոդվածի համաձայն այդ ակտերը համարվում են առոչինչ, անվավեր եւ պետք է այդ մասով արդեն կարճել այդ գործերը։ Բայց հիմա անդրադառնանք խորհրդանանք, թե այն ինչ իրավական խնդիրներ կան։ Արձանագրության նախաբանում նշվում է, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրի 253-րդ հոդվածով սահմանվում են արձանագրության բովանդակության ներկայացող պահանջները։ Մինչդեռ համաձայն VIVO-ի 257-րդ հոդվածում այդ արձանագրություններին պետք է նշեն արձանագրությունը կազմող ի հայրանունը, տեղեկություններ խախտողի անձի մասին, խախտողի բացատրությունը գործի լուծման համար անհրաժեշտ այլ տեղեկություններ։ Փաստորեն արձանագրությունների մեջ դրանք չի նշված։ Արձանագրությունը կազմված է ըստ իրենց ճաշակի եւ ստայմի վարչական իրավախախտում են ասում եւ տուգանում են քաղաքացիներին։ Ես ուզում կարճեմ, եթե շատ բաներ եմ գրել իրավական բոլոր հիմնավորումները, եթե հետաքրքրող կլինի ամբողջականը կարող են կուղարկել, հատկապես նաեւ ճանապարհային ոստիկանությունը, եթե կուզեք ամբողջ վերլուծումը կտանք ձեզ։ Համադրելով արձանագրություն եւ դրա ներկայացող պահանջները բովանդակող վերանշալ իրավնորմները պետք է փաստել, որ արձանագրությունը կազմված է դինում հետեւյալ խախտումներով։ Արձանագրություն ասացի չկա հայրանունը, արձանագրում բացակայում է խախտողի բացատրությունը, չկա նրա ստորագրությունը եւ նրան չի բացատրվում VIVO-ի 263-րդ հոդվածով նախատեսված նրա իրավունքներն ու պարտականությունները։ Այսինքն մի արձանագրություն կազմում, մի թղթի կտոր է կազմում, որը հակասում է ՀՀ գործող օրենսդրությանը։ Նույն ձևի խախտում կա նաև VIVO-ի պահանջներին 2012 թվականի դեկտեմբերի 25-ի 563 ավականու որոշմամբ, որտեղ ավելի
մոթեր են պահանջում արձանագրության մեջ կազմելու, այդ արձանագրության մեջ մասնավորապես չի նշվում տուգանքի չափը, դա նշվում է ծանուցման մեջ, իսկ ծանուցումը ինքը վարչականակ չի, տուգանքի չափը նշված չի լինում տուգանքի վճարման համար գործող բանկային հաշի համարը, նշված չի լինում խախտողի անձը հաստատող փաստաթղթի տվյալները, այսինքն ավականին որոշում է ընդունել, որ այդ արձանագրություն պետք է նշված լինեն այս տվյալները, բայց չեն նշվում, այսինքն ավակա քաղաքապետարանի աշխատակազմի այդ ծառայությունը խախտում է իր ավականու որոշումը, եւ այդ ձևին ասում է դու խախտող ես, արի քեզ տուգանը։ Բովանդակային առումով մտկնալով արձանագրությունը եւ ծանուցման որոշումը պետք է փաստել, որ դրանք չեն կարող որևէ բացասական հետևանք առաջացնել վարորդի համար, քանի որ դրանք չեն համապատասխանում վիվո պահանջների եւ քննարկող առումով վարորդի կատարած գործողություններին իրենց մեջ որևէ զանցակազմ չեն պարունակում։ Այսպես վարչական իրավախախտումի վերաբերյալ օրենքի 124-7 հոդվածով, որտեղ որ նախատեսում է իրավախախտումը, սահմանում է, որ ավտոկայանատերի վճարը չի վճարվի և դրա համար տրանսպորտային միջոցը պարտադիր գանձույթ պետք է վճարվի։ Մի տարի, մինչև 17 թիվը գրում են պարտադիր, տուրք պետք է վճարվի, դրանից հետո գրեցին պարտադիր վճար, ընդ որում երկուսն էլ հակա օրինական են, ես կասեմ ինչու հետագայում։ Այսպես, այդ 124-7 հոդվածում հստակ գրված է, որ իրավախախտում է ավտոկայանատեղի համար սահմանված տուքի չվճարումը, բայց բնության մեջ ավտոկայանատեղի համար տուրք չի սահմանված, երբ նայում եք տեղական տուրքերի մասին օրենքը, ապա այնտեղ ավտոկայանատեղի տեղի համար չկայանելու համար սահմանվում է պարտադիր վճար, ակնհայտ է, որ տուրք և պարտադիր վճարները տարբեր բառեր են, բովանդակային առումով տարբեր իրավաբանական տերմիններ են, հետևաբար եթե օրենքը նախատեսում է, որից պետք է պատժեն տուրքը չվճարելու համար, վճար չվճարելու համար չեն կարող տուրքի մասին իրավական նորմով ինձ պատժեն, իդեպ ասեմ, մեր կազմակերպությունը այս է միայն ես փաստի պաշտով, քանի գործ տվել է դատարանում, շահել ենք, քանի գործ, 10 գործ են տվել, 10-ն էլ շահել ենք, միայն այս նորմի խախտման պատճառով, իսկ ընդհանրապես, որ վարչական բողոք է գալիս, իմ շահառուների դիմումը գրում եմ, գնում այնտեղ, հա, վարչական վարույթի ժամանակ հենց տեսնում եմ, որ ես եմ ուղարկել, միանգամից կարճում եմ, որտեղ սա օրենքի խախտում։ Հիմա ասեցի տուրքնու վճարը, այդ որոնք, հիմա նայենք, թե ինչ բան է տուրքը և վճարը, միատեր նայենք, թե օրենքը ինչ ասում, նախ սահմանադրությամբ ասված է, որ պետք է օրենքով սահմանվեն պարտադիր տուրքի և վճարների տեսքը և քաղաքացիները պարտավոր են դա վճարելու։ Այսօր ես խնդրեցի, որ քաղաքապետարանի տեղները խոսամ, հեսա կվերջացեմ, հա՞, մի 3 րոպե թույլ ենք տալիս, քիչ է, օրինականությունը հիմքերն եմ ասում, լավ, հիմա սահմանադրությամբ ասված է, որ պետք է վճարեն, սահմանադրությամբ ասում է, որ համայնքի մատուցած ծառայությունների համար համայնքային բյուջե մոտակայելու վճարներ պետք է նախատեսեն, այդպիսի վճարներ, և տեղական տուրքերի մասին օրենքով, ինչպես ասացի, նախատեսված է, որ տեղական վճար պետք է ներկայացի ավտոկայանատեղերում կայանելու համար, իսկ ինչ բան է տեղական վճարը, կարծում եք օրենքի մեջբերում, տեղական ինքնակառավարման մարմինների սեփական լիազորությունների շրջանակներում համայնքի կամ համայնքի պատվերով մատուցած ծառայությունների համար համայնքի բյուջե կամ բյուջեի բաղկացուցիչ մաս կազմող օրենքի համաձայն բացված արտաբյուջետային միջոցների հաշվին վճարվող սույն օրենքի դրույթների հիման վրա ավագանու սահմանված պարտադիր գործիքը, այսինքն եթե ես վճարում եմ այդ պարտադիր վճարը, ապա դիմացինը պետք է ծառայություն մատուցի, ընդ որում ես պետք է իմանամ ինքը ինչ որակի ծառայություն է մատուցում, արդյոք մատուցումա թե չէ, ակնհայտորեն կարմիր գիծ քաշելով երթևեկելի մասի վրա ոչ մի ծառայություն քաղաքապետարը մեզ չի մատուցում, հետևաբար այդ պարտադիր վճարը մենք պետք է վճարենք, և դա հակա սահմանադրական է այն, որ վճարում եք, և կոչ եմ անում քաղաքացին չվճարեն, խնդիրն են դիմեք, մենք կհաղթենք։ Հիմա
սա էլ ասեցի, հաջորդը, այդ կարմիր գծերը գծված են Երևան քաղաքի բոլոր փողոցների երթևեկելի մասի առաջին գծում, ընդ որում, դրանով հակասում են Հայաստանի Հանրապետության ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի բազմաթիվ դրույթներ, որոնք նախատեսված են, որ այդ առաջի գծերը երթևեկելի մաս են և նախատեսված են երթևեկության համար, այդտեղ կայանելը և կանգառ կատարելը կարգավորվում են ճանապարհային երթևեկության կանոններով համապատասխան նշաններ տեղադրելով։ Դուք կտեսնեք, որ քաղաքում շատ դատարված կարմիր գծեր ու նաև այդ նշաններն են դրած, և քաղաքացին չգիտի կարմիր գծերին ենթարկվի, թե չեք կանոնների այդ կանգառ չկատարելու օրենքներին։ Հակասություն, այսինքն Երևանի քաղաքապետարանը ինքն իր առջությամբ զբաղացրել է օրենքով նախատեսված երթևեկության գիծը։ Դա նույնպես սահմանում է նաև ավտոմոբիլային ճանապարհների մասին օրենքով և այլն։ Հիմա ի՞նչ բան է վճարովի ավտոկայանատեղին, երկու բան է դրանից բերեմ, որ հասկանանք։ Երթևեկելի, այս երթևեկելի մասը ճանապարհային տարը, հիմա Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի հոկտեմբերի 10-ի 1293 որոշմամբ հաստատված ծե, որ ավտոկայանատեղերը պետք է ունենան հետևյալ կահավորումը։ Տարածքի մակերեսի կոշտ պատվածք, ավտոկայանատեղի սահմանների սահմանազատում փողոցի երթևեկելի մասից, տուրքի գանձման տարածքի վերահսկման երթևեկության կազմակերպման այլ տեխնիկական միջոցների առկայություն, կառուցվածքային տարերով տարանջատում։ Ավտոկայանների տարածք, ավտոտրանսպորտային միջոցների մուտք գործելու, տարածքից դուրս գալու, մաչելի և անվտանգ ուղիներ։ Այդտեղ պետք է նշված լինեն և կառավարության 955 որոշման սահմանված կայանման տեղ, տրանսպորտային միջոցների կանգնեցման և այլ նշաններ։ Փաստորեն այսօրվա կարմիր գծերը հակասում են նաև կառավարության այդ որոշման կետին։ Ավելին, դա հակասում է նաև քաղաքաշինության նախարարության հրամանին և Երևանի ավականու որոշմանը, որտեղ որ սահմանում են, թե ինչ բան են ավտոկայանատեղերը, այսինքն նաև սնիպներին է հակասում։ Այդ ավտոկայանը գծանշված տեղեր, դրանք չեն համապատասխանում ավտոկայանատեղին, պետք է լինի երթևեկելի մասից դուրս ինժեներական կառույց, որը կառուցապատված կլինի ապահով մուտքի և ելքի հնարավորություններով, գծանշումներով և այլն։ Այսօր կարմիր գծերում այդպիսի բան չկա։ Կա ինչ-որ պարկոն սերվիսի, ինչ-որ տեսախցիկ, որի տեխնիկական համապատասխանությունը նորմերին լիցենզավորված չի, ստանդարտներին չի համատուցվում, մեզ մոտ ներկայացնում է անվստահություն դրա ֆիքսված 15 րոպեի արժանահավատությանը և փաստորեն ապօրինի են։ Հիմա անցնեմ, արդեն ես կրճատում եմ, որովհետև դա մեր շատ դժվար 15 րոպեն ապացուցել եմ, իմ գործընկերը դրա մասին կխոսի, կասի վարչարության մասով, ես հիմա ներկայացնեմ մի երկու բաներ, ընդհանրապես այդ վարչական ակտերը, ծանոթություն, որոշում, արձանագրություն և տեսանյութեր հակասում են վարչական իրավախախտության վերաբերյալ օրենսգրքի 251-րդ, 252-րդ, վարչարության հիմունքների վարչական վարձի մասին հորոնքի 37-րդ, 57-րդ, 75-րդ, 76-րդ հոդվածներով սահմանված իրավական նորմերի պահանջներին և ավականու համապատասխան որոշումներին։ Եթե ասեմ, երբ որ հանրային քննարկման այս տարի մասնակցում էի, ասեցի, որ ավականու որոշումը էլ ավելի վատացվել է, այնտեղ մի բան են ավելացրել, որ եթե տեղական տուրքերի մասին օրենքով ասում են, որ պարտադիր վճարը կարելի է վճարել միջև կամ հետո այդ ծառայությունը իր պրստանալուց հետո, ավականու որոշմամբ այսօր էլ ավելի վատթարացրել են և գրել միջև պետք է վճարվի, այսինքն իմպերատիվ կերպով խախտել են օրենքը, ես ասեցի եկեք օրը փոխեք, չի կարելի, դուք օրենք եք խախտում, չէ օրենքով կարելի, ես կարամ միջև վճարեմ, հետո էլ ասում եմ ոչ, պետք է միջև, և այդպես էլ թողել են այսօր գործը, դա նույնպես հակա օրենական ավականու որոշում։ Հիմա պարկինգ սերվիզին անդրադառնամ ու վերջ, հա, ուզում եք կարճ ասեմ, փաստորեն պարկինգ սերվիս ՍՊ-ն
2017 թվականին հունիսի 8-ին ստանում է 3.3 թե ինչքան փող է ինքը ստացել միջև ՍՊՆ ՓԲ դառնալը եւ Երևանի քաղաքապետերին ստանալը մեզ անհայտ է, որովհետեւ այդպիսի տվյալներ չի տրված քաղաքապետերի մոտից, բայց մենք գնահատում ենք ըստ քաղաքապետարին տված տվյալների մոտ 5 միլիարդ դրամ չհաշված, որ 5 միլիարդ որքան ժամանակահատվածում 13-17 թվականների ընթացքում 5 միլիարդ դրամ չհաշված, որ ինչ ծախս արել, մենք տեսանք, որ ծախս չի արել, բայց դա նույնպես կեղծել են, ասում է 2 միլիարդի ծախս են կատարել կահավորելու, խիտ գծանշում ու 2 հատ պարկոն սերվիսի տեղադրել 2 միլիարդ, այդքան արժեք էլ չունեինք, էլի։ Բացի այդ, հիմա պարկոն սերվիսը ՊՆ վերցրել է 3.3 միլիոն ԱՄՆ դոլարի վարկ, այդ վարկը ինչ արել եւ ինչ նպատակով, մեզ ոչ մի տեղեկություն չտվեց Երևանի քաղաքապետարանը, ասելով, որ դա առևտրային գաղտնիք է, բայց սիրահոժար Երևանի քաղաքապետարանը այդ վարկը վերցրել է եւ սպասարկում է։ Փաստորեն ես ես հայտարարությունը պետք է ունեմ, որ ՀՀ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները հանցավոր համաձայնության գալով 2013 թվականից սկսած կարմիր գծերի ապորինի անձնական բիզնես կազմակերպելու եւ այդ հիման վրա ապորինի վարչական ակտեր ընդունելու միջոցով լծվել էին սեփական գրպանները հարստացնելու եւ ՀՀ քաղաքացիներին հարստարելու կոռուպցիոն գործընթացը։ Եվ այդ առումով կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի բնակիչներին եւ ընդհանրապես բոլոր քաղաքացիներին։ Մի վճարեք ապորինի պարտադիր վճարը։ Դա ապորինի խնդիր ունեք, խնդրեմ, մենք կարող ենք միասին գնալ եւ պայքարել։ Եվ քաղաքապետարանին մենք մեր հայտարարության մեջ առաջարկություններ ենք տվել, թե ինչ պետք է կատարեն այս խնդիրը լուծելու համար, այնպես ինչպես ընդունված է միջազգային փորձով։ Այո, Երևանի որոշ քաղաքներ կարող են, ասենք թե որոշակի 2 ժամով սահմանափակում կտրել կայանելու համար, որպեսզի 2 ժամ կանգնելուց հետո դուրս գան, դուրս մեքենաներն ու եւ երթևեկություն կազմակերպի։ Այլ առաջարկներ կատարեն, բայց ամենակարևորը Երևանի քաղաքապետարանը պետք է միջոցներ հատկացնի իրոք ՀՀ օրենսդրությանը համապատասխան ինժեներական կառույցներ կառուցելու, որպես վճարովի ավտոկայանատեղիներ, այնպես ինչպես ազատության հրապարակի տակ, այնպես ինչպես իսկ Կվի Պողոտայի դիմաց, որպեսզի մենք կարողանանք իրոք օգտվել այդ ծառայությունից եւ դրա համար վճարենք, թե չէ մենք չենք պատրաստվում չմատուցած ծառայության համար վճարել։